Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Անգնեցնել պատերազմի իսկ։ Չեմ կասկացում, որ հնարավոր է եղել։ Օրինակ ես փորձել էի, մտադրված էի նաև այս ամենի մասին պատմել և որոշ քայլեր առաջարկել Արայիկ Հարությունյանին, թե ինչ է պետք անել կանգնեցնելու համար։ Առաջինը իր այդ հայտարարությունները, գիտեք, սենց առաջնագծում նկարվել, չգիտեմ, սուրճ խմել և հիշում եմ մի նախադասությունը, պատերազմը կուզում, պատերազմը կստանալու, այն վիճակը չէր, սենց լուրջ աշխատելու ժամանակներ, ոչ թե ակտորանալու ժամանակներ, պահի պահանջ էր, այո, հնարավոր էր կանգնեցնել պատերազմը, հնարավորը կանգնեցնել, այսպես ձևակերպեմ, վարչապետը պարտավոր էր պատերազմը կանգնեցնել, հաջորդ օրը, երբ ինքը գլխավոր շտաբի կողմից ստացավ այդ ձեգույցը, երրորդ օրը ստացավ, չորրորդ օրը պիտի ընդուներ Լավրովի պլանը և կանգնեցներ պատերազմը։ Կոնկրետ ժամկետներով, նույնիսկ եթե դա ենթադրում էր տարածքների ինչ-որ վերադարձ։ Այն ժամանակ հարավում ընդամենը ադրբեջանցիք 3-4 կիլոմետրի չափով էին առաջ գնացել, ընդամենը։ Եվ ունեինք այդ ժամանակ մոտավորապես 500 զոհ։ Բայց պատերազմը կանգնեցվեց 44-րդ, եթե չեմ սխալվում, 44-րդ օրը։ Մի քանի հազար զոհ ունենալուց հետո, ավելի քան 10,000 վիրավոր ունենալուց հետո, և վատագույն սցենարով ես համար, և վատագույն սցենարով տարածքները կորցնելուց հետո, առանց որևէ հեռանկարի կարգավիճակը քննարկելու առումով, չկա ոչ մի բան ֆիքսված։ Կրկնում եմ, սա ուղղակի չի տեղավորվում, մենք իմ մոտ իմ ուղղում, դա չի տեղավորվում։ Ինչու չես կանգնեցրել պատերազմը 4-րդ օրը, երբ արդեն քո զինվորականները քեզ ասում էին։ Ունի այդ հարցի պատասխան։ Անխուսափելիորեն պարտվում ենք։ Ասում էին դավաճան կասեին, պարոն նախագահ։ Հիմա, լավ, հիմա դրա մասին։ Եվս պետք է խոսեմ այն ստերի մասին, որոնք հրանցում էին մեր ժողովրդին։ Առաջի օրից, որ մենք հաղթում ենք, եթե մինտեղ հետ են գնացել, ապա տակտիկական նահանջ էր, թշնամուն օղակ մտցնելու համար և հետո ջախջախելու համար։ Այդ սուտը բանակը չէր տարածում, արցրունն էր հնչեցնում զինվորական հագուստով, բայց այդ սուտը ես գիտեմ, որտեղ էր պատրաստվում։ Հիմա Գերագույն գլխավոր հրամանատարը իր հորինած ստերի գերին էր դարել։ Հիմա պատկերացրեք, եթե ժողովուրդը իմանար, թե ինչ է կատարվում։ Եթե իմանար, որ պարտվում է, իմանար զոհերի իրական թիվը, չէր ասի, որ սա դավաճան է։ Կասիր ճիշտ որոշում կայացրավ և ճիշտ պահին։ Բայց երբ որ քո ամբողջ քարոշչական մեքենան ասում է, որ մենք հաղթում ենք, մենք Գետաշեն ենք, մենք Շահումյան ենք, և այդ հաղթարշավ, սենց հաղթարշավի մեջ գտնվող երկրի ղեկավարը հանկարծ ասում է, հոպ, զիջումներով մի պայմանագիր է ստորագրում, իհարկե ասելու են դավաճան։ Քեզ ասելու են դավաճան, որովհետև դու հորինել ես մի հեքիաթ, որը իրականության հետ կապ չուներ։ Եվ ամբողջ երկիրը գերի է դարել քո ստերին, և դու ինքդ ես գերի դարել քո ստերին։ Մեկ սուտ ծնում է մեկ ուրիշ սուտ, մեկ ուրիշ սուտ ծնում է մեկ ուրիշ սուտ, դա հայտնի բան է։
ինձ հասկացաք, մարդիկ, եթե իմանային ճշմարտությունը, հակառակը մարդիկ ասեին, հա դժվար քայլ էր, բայց լավա որ արեց. Մեկը նույնը արեց, եւ հիմա կարող ենք ասել, այո, դավաճանություն էր, այո, անպատասխանատվություն էր, այո, արհամարանք եւ ուղղակի չեմ կարող սենց նորմատիվ այն լեքսիկայի շրջանակներում ուղղակի մնալ ու չեմ ուզում անցնել, դու պարտավոր էիր կանգնեցնել 4-րդ օրը։ Դուք ինչ կանեիք, պարոն նախագահ, եթե իր փոխարեն լինեիք, ասում եք, որ Լավրովյան պլանին պետք է համաձայնել եւ մի դիտարկում, եթե կարելի է, այս հարցի հետ կապված, մեղադրանք է հնչում նախորդ իշխանությունների հասցեին, որ այ վատ ժառանգություն են թողել մեզ եւ իրենք հարցը ժամանակին պետք է լուծած լինեին։ Մենք սա դժվար հարց եք տալիս։ Առաջինը, եթե ես լինեի, պատերազմ չէր սկսվի։ Չէր սկսվի։ Երկը չէր սկսվի։ Չէին լինի դիվանագիտական հապուշությունները, որոնք անխուսափելի դարձրին պատերազմը, եւ երբեք չէր համարձակվի Ալիևը սկսել պատերազմ։ Երբեք չէր համարձակվի։ Հիմա ակլորացել է։ Այո։ Իրավունք ունի հիմա ակլորանալու։ Բայց հերը սաղ լիներ, իր դեպ խելոք մարդ է, ականջը կքաշեր, կասեր, հանգիստ մնա։ Գիտեք, իրենք տեսնում էին, թե ում հետ գործ ունեն Հայաստանում։ Շատ եմ նմանեցնում իրավիճակը ասենց հակառակ պատկերով Ադրբեջանում Էլչիբեյան ժամանակներին։ Մեր Էլչիբեյն էր։ Երբ Էլչիբեյն փոխեցին, ես շատ անտրամադիր էի այդ մի քանի օրվա ընթացքում, որովհետև մեզ համար ուղղակի նվեր էր։ Ասենց Աստծո պարգև էր մեզ համար, եւ միշտ մտածում էինք, որ կարող է մարդ գա, որը շատ ավելի ուրիշ կազմակերպչական ունակություններ կունենա պատերազմը կազմակերպելու առումով։ Իրականում տենց էլ եղավ հետագայում։ Հիմա սա չէր լինի այդ պատերազմը։ Իսկ այնուամենայնիվ, եթե լիներ, վստահաբար ասում եմ, չէինք պարտվի, որովհետև չէինք անի այն կոպիտ սխալները, որոնք ուղղակի որոշեցին այդ, կանխորոշեցին այդ պատերազմի ելքը։ Չէին անի երբեք։ Եզրակացությունը հետևյալն է, որ մենք ունենք իշխանություն, որը պարտվել է, որը ուզում է այդ պարտությունը փաթաթել ժողովրդի գլխին, բանակի գլխին, լավ չէ կռվել, ես չէ կարել, ես չէ կարել, ես չէ կարել։ Գիտեք, վատ կռվող ժողովուրդներ չկան։ Կան վատ պատերազմը կազմակերպող կառավարություններ։ Ասում են, ինչ որ մարդիկ էին փախնում, քանի օգու է պատժել, ձեզ հայտնի է նման դեպքեր։ Ինձ հայտնի չէ։ Հրամանը չկատարողներին, դիրքերից փախնող, ո՞ւմ է պատժել։ Մովսես Հակոբյանը պատմում էր նաև որոշ դրվակներ, որ մարդկանց հավաքած հետները բացատրական աշխատանք էին տանում։ Մարդիկ դիրքերը թողնում էին ձեր ստերի պատճառով, ձեր վատ կազմակերպելու պատճառով, ամեն ինչ, և սնունդ, և այլ։ Եվ այս ամենը սենց փոխել և ջարդել բանակի գլխին կամ ժողովրդի վախկոտությունով բացատրել, այդ նույն ժողովուրդը չի, որոնք փառավոր